Սովորեն այսպեսի հարցերի պատասխանում նաև պաշտոնական ակտիվների վերաբերյալ, մենք 2015 թվականի ռազմավարությունում ընդունվեց կառավարության կողմից եւ այնտեղ խոսվում էր ուրեմն սահմանական բարեփոխումների մասին, բայց ախր ամենահետաքրքիր այն է, որ այդքան կարևոր հարցի մասին խոսվելուց, ովպես դրա կարևորության դրսևորում, խոսվում էր սահմանության 2013 հոդվածը, սահմանական դատարանացման դրույթների մասին եւ նաեւ այդ մակարդակի մասնակցությունը խոսում է բարձրագույն ոլորտի որոշումները պետք է օգտակար թե չօգտակար այս հարցերի մասին։ Ես չեմ կարծում, որ այս հարցերի համար սահմանական հարավ է, բայց ես կարծում եմ, որ սահմանական հարավ է հարավի շուկա խաղաղ ժողովրդում է, եւ ես կարծում եմ, որ սահմանական հարավը այն տարբերակներից մեկն է, որ ես ողջ ճնցվող հարցերով հնարավոր է սահմանական հարավի միջոցով կարծելը ոսկատավետ ուզը։ Ես ամեն դեպի դա չեմ բացառում, բայց կարծում եմ, որ դա 2020 թվականի քիչ առաջարկում է լինի, որովհետև ինչ են ուզում լինի, պետք է աշխատեն հաստատքի վրա, եւ կարծում եմ 2020 թվականին դժվար է սպասել առաջ, բայց 2020 թվականը կարող է այս պրոցեսը սկսել։ Նախ շնորհակալություն բան Բոզոյան, երեն մեր ունեցավ Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների անվտանգության խորհրդի համատեղ իսկը, ինչպես է գնահատում այնտեղ հնչեցված մտքերն ու գնահատականները։ Ընդդեմ ասած, դեք ավելի կարևոր է հանրապես հասկանալ, թե ինչպիսի դիրքը ռեժիմի այսօրվա ինքնիշխանությունը Ղարաբաղի հետ կապված, Ղարաբաղի խնդրի կարգավորման հետ կապված, ես կարծում եմ, ինքը փոփոխի մեջ է, չունի իդեալություն եւ պատկերացում, եւ դա փորձում է կոմպենսացնել այնպիսի գեղեցիկ, այսպես ասած, միջոցառումների միջոցով, որպեսզի հանդիսան ու մեծի ճուղակի, որ ինքը մտահոգ է, ինքը աշխատում է փողոցյան եւ հանգիստ է եղել մեր ամենից լավ է եղել։ Այսինքն ուզում ասեմ, որ քիչ ավելի քիչ ուշադրություն դարձնենք այսպիսի թեմական հանդիպումների միջոցառումների վրա եւ ավելի ուշադրություն դարձնենք այն բառը, թե ինչպես է ձևավորվելու եւ ընդհանրապես ինչպիսին է լինելու այսօրվա Հայաստանի իշխանությունների, այսպես ասած, ստրատեգիա լավիկ մանացային պրոցեսի վերաբերյալ։ Ես մի մտահոգություն ունեմ, որ ռուսական այսպիսի հասկացողություն կա, ենն ավրիծի, եթե դու մի բանից պատկերացում չունես, որը հանգարդ չանես մի այնպիսի քայլ, որ հետագայում ճակատագրական հետևանքում ունենան, այն գոնե պետք է մենք ամեն ինչ անենք, որպեսզի այս իշխանությունը այս սկզբունքը կարողանա ողջունել եւ այս հարցում գոնե վտանգավոր սխալներ չանա։ Շնորհակալություն պարոն Թևանյան, մենք հարցեր ձեզ ունեմ։ Տեսակետվա, որ հաջորդ նարվագարնը տեղի ունենալու կամ վարչապետի փոփոխություն կամ արդարը խորհրդարանական ընտրություններ, ինչ կասեք այսպիսի։ Այդպես ժամկետային առումով չէ ուզում նա շորվորեր ժամեր նշել, բայց եկեք հստակ գնահատենք քաղաքական դաշտի աշխատաշիրը, ովքեր էին իշխանապողության կամ հեղափոխության շահառուները, բոլոր այն մարդիկ, ովքեր ուսը կամ փողոց կամ առանց փողոց դուրս կարող են աջակցում էին այդ փոփոխություններին, հասարակության քաղաքական հատվածի առումով հաստացի Նիկոլ Փաշտյանին օգնել են վարչապետ դառնալ, ոչ միայն հանրապետական ռեժիմի ճնշման տակ, այլ նաև բարգավաճ Հայաստանը, հեղափոխական դաշտությունը եւ հեղափոխությունն անց հինգ Նիկոլ Փաշտյանին միացած մյուս իր գործընկերները, որոնք երկ դաշինքում էին։ Հիմա եկեք հասկանանք մյուս շերտերը ովքեր էին։ Կան բազմաթիվ քաղաքական շրջանակներ, որոնք նույնպես աջակցում էին փոփոխություններին։ Հիմա ովքեր են Նիկոլ Փաշտյանի գործընկերները։ Դրանք վճարովի ֆեյքային համակարգերն են։ Այն, այսպես կոչված փողոսական հատվածը, որը միշտ իջենտ է լինելու և միշտ վատ ապրելու, և այն շերտը օրորի նվազող, որը ուներ սպասումներ հեղափոխությունից։ Քաղաքական առումով, բարգավաճ Հայաստանը այսօրվա իշխանության հետ չէ,
հայ-ապրոֆական դաշնակցություն իշխանության հետ չէ, իսկ երկ դաշինքի պլատատների տակ առանցին միավոր դարձած, ասենք առանցին մասնակցած ընտրությունի լուսավոր Հայաստանը բնել է հայտի կուսակցություն դառնալու ճանապարհը, որը մենք նախորդից է գիտենք, այդ փորձը որ կա։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը չունի գործընկերներ, այս Նիկոլ Փաշինյանը սեփականաշնորհել է այն արդյունքները, որը արձանագրվել է 2018 թվականի մայիսին։ Այդ առումով ես կարծում եմ, որ քաղաքական և հասարակական լայն շրջանակները շահագրգռված են, որպեսզի տեղի ունենա կամ վարչապետի փոփոխություն, կամ արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Քաղաքական և փորձագիտական շրջանակները հասարակության լայն շերտերից մի քիչ առաջ են ընկած, այսինքն իրենք ավելի լավ են պատկերացնում, թե ինչ դիմետակ կառավարություն է ձևավորված, և լավ են պատկերացնում, թե ինչ վտանգներ են ներկայացնում այս իշխանությունը անվտանգության ոլորտում, տնտեսության ոլորտում և հասարակական հարաբերություններում, ատելության մթնոլորտ քաոզելով և այլն։ Այդ շրջանակները իմ կարծիքով ամեն մեկը իր կողմից հարվածներ հասցնելով փաստորեն կոնսենսուսային մթնոլորտ է ձևավորելու փոփոխություններ իրականացնելու հարցում։ Հասարակությունը մի փոքր ավելի հետ է ընկած, և հասարակությանը այս իշխանությունը փորձում է կերակրել հետևյալ տեխնոլոգիաներով։ Եթե 2018 թվականի կարգախոսներ թողեք թող աշխատենը, ապա 2019 թվականին լավ էլ աշխատում են մեր խոստումների և սպասումների առումով, 2020 թվականին արդեն իշխանությունն է հայտարարելու, որ չեն թողում, որ աշխատենք։ Այդ չեն թողում, որ աշխատենք, եթե նկատել եք, բոլոր ժամանակահատվածներում կար։ Սկզբում ասում էին, խորհրդարանն է մեղավոր, մինչև արտահերթը չլինի, երկիրը չի զարգանա։ Հետո պարզվեց, դատավորներն են մեղավոր։ Հետո մեղավոր հրճակվեցին Արցախի դավադիրները։ Հետո մեղավոր հրճակվեց համաշխարհային համայնությունը երևի Մոսկվայի, Ամերիկայի, Եվրոպայի տեսքով, որ չի ողջունում այդ քյուրզալական հեղափոխությունը և փողեր չի հատկացվում։ Հետո մեղավոր հրճակվեց ՀԴՄ չպահանջող քաղաքացին, ոչ խարջ չպահող քաղաքացին, մոշ չհավաքող քաղաքացին։ Սա ես թվարկում եմ տնտեսական հեղափոխության 3 պոստուլատները, որը հրապարակային հնչեցրել է վարչապետի կողմից, ուրիշ պոստուլա չի հնչեցվել, ոչ հավաքեք, ոչ խարպահեք, հետո մը կտրող պահանջեք, այլ բարեփոխման մոտեք չի առաջարկվել։ Հիմա արդեն կամաց-կամաց ասում են, որ սահմանադրական դատարանի անդամներն են մեղավոր, որ երկիրը չի զարգանում։ 2020 թվականին դուք հարցրեցիք հանրակրթվելու մասին, ես կարծում եմ, որ պատահական չէ, որ վարչապետը ասեց, որ ամբողջ պետական կառավարման համակարգը խոչընդոտում է և դիմադրում է հեղափոխությանը։ Սա մի կողմից պատասխանատվությունից խուսափելու և կեղծ թիրախ հրացնելու նպատակ էր հետապնդում, և երկրորդը սա նպատակ էր հետապնդում հետագայում հիմնավորելու, թե ինչու է անհրաժեշտ հանրակրթվելով սահմանադրության փոփոխություն, որովհետև ամբողջ պետական համակարգը դիմադրում է այն տնտեսական հեղափոխությանը, որը կարող է բարեկեցություն ապահովել հասարակության։ Իշխանությունը, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը, շատ լավ հասկանում է, որ արդեն մարդիկ դժգոհում են, որ բացի տեսարանից իրենց ոչ մի հացի խնդիր չեն լուծում, հաց ավելի լայն կոնտեքստով, և հիմա ինքը նոր դիրախ է գտնելու իդեմը սահմանադրության, և ես կարծում եմ, որ այս առումը 2020-ը բավական դինամիկ տարի է լինելու, և մեկտեղվելու է տարբեր քաղաքական շրջանակների շահերը, և մենք ունենանք բավական հետաքրքիր զարգացումներ։ Կհանգեցնեն դրանք վարչապետի հեռացմանը կամ արտահերթ խորհրդարանական ընտրություններին, կախված է այն պրոցեսներից, որը տեղի պետք է ունենա այլընտրանքային դաշտում։ Եթե յուրաքանչյուրը մտածի, որ առանց աշխատանք կատարելու, կարող սեփականաշնորհել մեկ ուրիշի աշխատանքը կամ մեկ ուրիշի ռեսուրսը, եթե մենք խնդիր դնենք, այսպես ասած,
լիդերի նշանակման։ Եթե մենք խնդիր դնենք, ուրեմն շահերի ոչ մեկ դեղման, ապա ոչ մի արդյունքեր չեն կարող գրանցել, եւ մենք լուրջ մտքեր կունենանք արդեն անվտանգության ոլորտում։ Ես կարծում եմ, որ պետք է հետևողական եւ ամբողջական աշխատանք իրականացնել եւ հասարակության լայն շերտերի հետ աշխատել։ Եվ պետք է քաղաքական պրոցեսներին տալ քաղաքական բովանդակություն, իսկ քաղաքական բովանդակությունը ամենավտանգավորն է այս իշխանության համար։ Քաղաքական բովանդակության պարագայում այս իշխանության շահառուները բավական թույլ կլինեն։ Իսկ քաղաքական անգործության պարագայում, նույնիսկ եթե կատաստրոֆիկ անկում արձանագրի իշխանություն վարկանիշային, ինչը մենք բոլորի տեսնում ենք, միևնույն է շատ կարևոր է, թե ինչպիսին է լինելու այլընտրանքային ռեյտինգը։ Այսինքն հասարակությունը պետք է տեսնի նոր որակի թիմ, նոր որակի Հայաստանի տեսլական, նոր գաղափարախոսություն և աշխատանքային մթնոլորտ այլընտրանքային դաշտում։ Այդ թիմի և լիդերության հարցը արդեն կարգավորվելու պարագայում, ես կարծում եմ, բնական ճանապարհով քաղաքական դաշտում մենք կունենանք փոփոխություններ 2020 թվականին։ Շնորհակալություն։ Դաշնակալություն, պարոն Թևանյան, այժմ անցնենք հարցերին և հարակից ելույթներին, հիշեցնեմ